Ջրհեղեղի պատճառով Թուրքիայի 15 շրջանում վտանգի նարնջագույն մակարդակ է հայտարարվել։ Սևծովյան շրջանում տեղացած հորդառատ անձրևների պատճառով 7 գետ ափերից դուրս է եկել ասֆալտը պոկել գետնից։ Ճանապարհների աղետալի վիճակի մասին վկայող կադրերը հրապարակվել են Telegram ալիքներում։ Ջուրը ջարդու խուրդ է արել մեքենաներն ու հեղեղել փողոցները Սոչիի Խոսինսկի շրջանում։ Մեզ պարբերաբար զգուշացվել է, որ վտանգավոր է, այստեղ մեքենա չկայանենք, բայց մեր ժողովուրդը իհարկե որտեղ ազատ տեղ է տեսնում, մեքենա է կանգնեցում, դրա համար էլ հիմա այս վիճակն է։ Չնայած այս պահին ջրի մակարդակն իջել է և մոնիթորինգային խմբերը վնասի չափն են գնահատում, մարդիկ խուսափում են տներից դուրս գալուց, օդերևութաբաններ նահանգում են Սոչիում նոր ջրհեղեղի հավանականության մասին։ Հնդկաստանում օրեր շարունակվող ջրհեղեղից առնվազն 24 մարդ է մահացել։ Հորդառատ անձրևները հեղեղել ու քարուքանդ են արել Նյու Դելհիի փողոցները, բազմաթիվ բնակելի տներ են փլուզվել։ Նյու Յորքում շտապօգնության մեքենաները արտակարգ ռեժիմով են աշխատում։ Փողոցներում, տներում, մեքենաներում ամենտեղ ջուր է։ Նյու Յորքի նահանգապետը բնակիչներին կոչ է արել հետևել արտակարգ իրավիճակների նախարարության նահազանգերին, նախազգուշական միջոցներ ձեռնարկել։ Հատսոնի հովտում և Կապիտոլիումում ջրհեղեղի մեծ ռիսկ կա։ Նախազգուշացումը չի վերաբերում Սպիտակ տան բնակիչներին։ Նախագահ Ջո Բայդենը ջրհեղեղներից հեռու Դելավերի ծովափում իրեն արևին է տվել։ Բայդենը կնոջ ու թոռնուհու հետ է այցելել հանրային լողափ։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։